Սիրելի եղբայրներ եւ քույրեր, մեծ ուրախությամբ կշարունակենք այս պատգամները Եփեսոսից թուղթի մասին։ Մեր ընդանուր նյութը Աստծո հավիտենական ծրագիրը։ Այս է մեր 5-րդ արիտը, որ ամեն շաբաթ կշարունակենք։ Նորեն պիտի գարտանք Եփեսացիս թուղթիս առաջին գլուխ 17-րդ համարեն, ուր Պողոս առաքյալ այսպես կսե. Ձեզ իմ աղոթներում հիշելով, որ Տեր Հիսուս Քրիստոսի Աստվածը, Փառքի Հայրը, դա ձեզ իմաստության եւ հայտնության հոգի, իրեն ճանաչելու, որ ձեր սրտերի աչքերը լուսավորվելով գիտենաք, թե ինչ է նրա գոչումի հույսը եւ ինչ է իր ժառանգության փառավոր մեծությունը սուրբերում եւ ինչ է նրա զորության կերազանց մեծությունը մեզանում, որ հավատացինք իր գարող զորության հաջողության պես, որ Քրիստոսում կորզատրեց նրան մերելների միջից հարուցանելով եւ իր աջ կողմը նստեցրեց երկնավորներում։ Այս աղոթքին մեջ Պողոս առաքյալ Եփեսոցի սուրբերուն համար գխնդրե 3 մասնավոր բաներ։ Գխնդրե հայտնություն, որ իրենք ստանան իմաստության եւ հայտնության հոգի, գխնդրե, որ իրենց հոգին սրդին աչքերը լուսավորվի, որ ճանչենան 3 բաներ։ Ինչ է այն հույսը, որու Աստված իրենց կանչած է։ Երկրորդ, ինչ է իր ժառանգության փառքը, այն փառքին մեծությունը սրբերու մեջ, եւ երրորդ, ինչ է այն զորության կերազանց մեծությունը մեզանում։ Ուրեմն անցյալ շաբաթ տեսանք այս առաջին երկուքը, հույսը եւ փառքը, եւ հիմա պիտի շարունակենք երրորդով, զորության մասին։ Ինչ սքանչելի զորություն դված է Աստված մեզի Քրիստոսով, բայց գարիք ունենք հայտնության ճանաչելու Քրիստոսի զորությունը մեր մեջ։ Անգարելի է մարդկային բարերով բացատրել այս սքանչելի զորությունը, որ Աստված մեզի բարգեված է։ Անորամար պետքություն ունենք հայտնության հոգի Աստված տապե մեր սրտերուն մեջ, որ գարենանք ըմբռնել լիորեն այս սքանչելի զորությունը, որ Աստված մեզի դված է։ Ուշադրություն տնենք եւ երբ գարտանք, քանի բարեր եւ ածականներ գործածե Պողոս առաքյալ, երբ գվերապերվի այս զորության։ Եվ նույնիսկ այնչափ բարեր եւ ածականներ գործածելով ինքը գսկա, որ անպավ է այս բացատրությունը բացատրելու այս սքանչելի զորությունը։ 3 նախատասություններ կան այս համարներում մեջ։ Առաջինը զորության մասին։ Առաջին նախատասությունը գսե իր զորության կերազանց մեծությունը մեծանում։ Առաջին նախատասությունը։ Երկրորդը գսե իր գարող զորության հաջողության պես
Եվ երրորդը, որ Քրիստոսում կործատրեց նրան մերելներից հարուցանելով։ Առաջին երկու նախատասությաններու մեջ հունարեն Բողոս Արաքյալ գործածե 7 դարբեր պարեր, տերմիններ, բացադրելու այս հրաշալի զորությունը, որ Աստված մեզի տված է։ Զորություն պարը հունարեն դինամիս գսվի։ Դինամիս այնտեղ են գարաչանա դինամիտ պարը, ինչ զորավոր ուժ է այն դինամիտը։ Լավ, բայց ուրիշ պարեր, ածականներ կործածե, իպերբալլո, երբ հայերեն գսե կերազանց, այնտեղ Բողոս կործածե երկու ածականներ, իպերբալլո։ Եվ երբ գսե հայերեն մեծություն, հունարեն գսե մեգատոն։ Երբ գսե կարողություն, կարող, հունարեն գսե էներգիա։ Նորեն զորություն պարը կործածե հունարեն ուրիշ պար է, կրատոս։ Եվ վերջաբես ուժ կամ հաջողություն հունարեն գսե իսխուս։ Ուրեմն նշմարենք 7 պարեր կործածե հունարեն, բացադրելու այս զորությունը, որ Աստված տված է մեզի, դինամիս, իպեր, բալլո, մեգատոն, էներգիա, կրատոս և իսխուս, 7 հունական պարեր, բայց նույնիսկ Բողոս գսկա, որ դագավին չգրծավ բացադրել լիորեն այս զորությունը, սկանչելի զորությունը, որ Աստված մեզի տված է։ Ուրեմն, շատ անգամ երբ պարերով, ածականներով չեն կրնար բանը լիովին բացադրել, ուրեմն օրինակը կործածենք, շատ անգամ օրինակը ավելի լավ կբացադրե։ Ուրեմն Բողոս Արաքյալ օգտագործե սկանչելի օրինակը, այսպես կսե, այն զորությունը, որով Հայր Աստված Քրիստոսում մերելների միջից հարուցանելով բարձրացրեց նրան ամենից ու ամենքից վեր մեզի դրվեցավ։ Ինչ սկանչելի, այն նույն զորությունը, որ Իսուս Քրիստոս մերելներեն հարություն տվավ և երկինքը համբարձուց, նույն զորությունն է, որ Աստված տված է մեզի Սուրբ Հոգին միջոցով։ Ուրեմն մեր մեջ կգտնվի այն հարության զորությունը, անխորդակ կյանքի զորությունը, այն զորությունը, որ մահը, մեղքը, անեծքը հաղթեց և իշխանություններ և բեդություններ բոլորը հաղթեց, այն զորությունը, որ մեր հին մարդը, մեր հին բնությունը մեր ցույց խաչեց, հալելույա, ինչ սկանչելի զորություն Աստված տված է մեզի։ Եվ Հիսուսին համբարձուց ամենին վեր, ամեն իշխանություններու, բեդություններու վեր այն զորությամբ։ Հիսուսային Ամերիկա դեղ մգա, որ գոչվի Cape Kennedy, որտեղից արձակում են դիեզերանավեր, երբ դիեզերանավի շարժիչները, մոտորները գմիացնեն, այն շարժիչները այնչափ հզոր են, որ երկիրը գցնցվի և գսեն, որ մինչև 30 կիլոմետր հեռավորության այն երկրին ցնցումը գրնաս նշմարել։
Ընտան ռավես դիեզերանավին մեջ կգտնվին մի քանի անձեր, դիեզերակնացներ, ուրեմն երբ վերջին հաշիվին վերջը գհասնի և այսպես կհամրեն 10, 9, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1, 0, Վաու! Այն մոտորները սոսկալի գերբով գսկսին շարժիլ և կեդինը երգիրը գծնցվի և գամած այն դիեզերանավը գպարցրանա և գարականա և գերտա մինչև որ այլ չեն կրնալ դեսնիլ։ Ինչ ուժ, ինչ զոր ուժ ունին այն շարժիչները, բայց սիրելի եղբայրներ և քույրեր, այն զորությունը, որ Աստված տված է մեզի, շատ ավելի հզոր է այն շարժիչներուն, այն դիեզերանավին շարժիչներեն չեն կրնար պախտադել, որովհետև մեզի մերած էինք, հարություն տվավ Հիսուս Քրիստոսի և մեզի տվավ այն զորությունը, որ Հիսուսն ալ մերելներեն հարություն տվավ։ Այն դիեզերանավի մոտորները փամը չեն պախտադելով այն զորության, որ Տեր Աստված մեզի տված է Սուրբ Հոգին միջոցով, փառքը լա մեր Տեր Հիսուս Քրիստոսին, փառքը լա իր Սուրբ Հոգին, որ մեզի մեր մեջը այսօր կբնագի։ Կուզեմ հարցումը ներկայացնել ցեզի։ Հոգևոր կյանքը թույրին է կամ դժվար է։ Շատեր գսեն, եղբայր, ճշմարիտ քրիստոնյա կյանք ապրիլ շատ դժվար է։ Ներել անոր որ զիս կնախադե, կվիրավորե, մեր թշնամիները սիրել, բոլոր փորձությունները հաղթել, մեղքը հաղթել, մեր ցանկությունները, միշտ ուրախ լալ Քրիստոսով, ճարիքի դեղ բարիք փոխանցել, դժվար է։ Ինչու այսպես կարտահայտվին, որովհետև այն եղբայրները, որ այսպես այս դրամապանությունը ունին, իրենք կփախտadեն հոգևոր կյանքը դիավարվող նավակիմը, այն նամակը, որով կեդը գերտաս, դիավներ ունի, և տուն պետք է հոսանքին հագարակ դիավորես, քու չանքերովդ, քու ուժերովդ, կամին հագարակ գպչե, հոսանք հագարակ գուկա, ինչ դժվար է հարաճանալ, շատ անգամ գսկաս, որ հարաճանալու դեղ դեպի ետև գերտաս։ Անշուշտ, այն որ գուզե իր չանքերով, իր անձնական ուժերով հոգևոր կյանքը ապրիլ, Աստծո պատվիրանքները հնազանդել, շատ դժվար է, իրավունք ունին այն եղբայրները։ Ուրիշներ հոգևոր կյանքը կփախտadեն արակաստանավի, այսինքն արդակին վիճակե գախյալ է, եթե հովը լա, կամին գպչե, քու ուղղության համեմատ, ուրեմն թյուրին է,
Kamin gëpëqe, jev navë gara qana, arakastanav. Pajc mis, kamin qi pëqer. Jev shadhan kam, ku ugutjanët hagarak gëpëqe. Jerp ornjal gjogovimë meq këtë në vingë, o, kamin sur pokin gëpëqe, inqës kanqelie, inç tyrine ajn adhen, ajn zhamanak, ajn në taskin, sirel jehpajrnere, kujrere, jev pari në tanal pari gerbov. Pajc jehpajrner kujrer, aso hoskina me mat, ho ke vorgjank beqe pahtadenk tia varvog navagime, je voçal arakastanavi, ho ke vorgjank betke jete guzenk navime het pahtadel, betke urish orinak më perenk. Motoranavagi, vor uni shargjic. Ajn navë, motoranavë, vor shargjic uni. Gahjal qe, ansnagan ujen. Gahjal qe, kamien. Motor uni, shargjic uni. Jerv an shargjic gëmjacënes, uremën an navë, angah, kamin gam hosankin, gërna hosankin hagarak jirtal, jev ajn navë gë motor shargjic gëmjacënes, jev gë haracana, gahjal qe, ansnagan ujeren, gahjale ajn shargjicen. Uremën Astված mezi dëvadze, ajn shargjicë, ajn zorutjune, vor Isus Kristos merelneren harutjun dëvav. Jev mermeqë nujn zorutjune, jev nujn ujë gë këtë nëvi. Pajt sireliner, ajs shargjicë, qi kordzer ingna perapar. Ai shargjic miacnelu amar panalimëga. Ajn panalin havatne. Anor amar gësehos mezanum vor havadacing. Uremën, jerp havadank, ajs shargjic gë kordze. Uremën betke havatkimi qocav, inqe havadal? Havadal aso hoskin, inç vor Astված gëse, inç vor Astված mezir hoskin meqe gëhajtne, jerp gëhavadas, vor ajs zorutjune kugëde, uremën ajn shargjic, ajn zorutjune ku gjankit meq gë ner kordze. Uremën, ajs njëtë lëratësënelu amar, betke lav haskënank, vor yrekan qur astso zavak, bet kutjununi sur pokin më gërdutjan. Anrajeste, vor ovedev sur pokine ajs shargjic, ajs motore, ajs zorutjune stanalu amar, betke sur pokin më gërdutjune stanang. Sur pokin më gërdutjune barkevnë mëne, aso barkeve ir vortinerun hamar. Jev ajs barkeve gëstanang havadalov, jev mersirdere panalov, jev stanalov ajs barkeve mermenç. Shat garevore voç temiajn sur pokin më gërdutjune unenal, al najev sur pokiov në tanal. Orva kësan qor zhamere,
պետք է ընտանանք այս Սուրբ Հոգին զորությամբ եւ նորեն գսեմ գաղտնիքը հավատքն է։ Անորամար Պողոս Արաքյալ գսե ամեն բան կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով։ Ամեն բան կարող եմ գրնամ սիրել նույնիսկ թշնամիս, գրնամ ներել նույնիսկ ամենավատ նախադանքը, գրնամ ավելի խոնարհ դառնալ, ավելի ազնիվ ամենուն հետ, գրնամ զարայող լալ, գրնամ փորձությունը հաղթել, հաղթական կյանք ապրիլ, գրնամ վկայել Քրիստոսի մասին ամեն անձերու, գրնամ Աստծո միշտ փառք տալ ամեն բարակայի մեջ, ամեն բան կարող եմ Քրիստոսով, որ զիս գզորացնե։ Անորամար գսենք հայտնության գարիք ունենք, ճանաչելու Քրիստոսի հրաշալի զորությունը մեր մեջը, որ հավատացինք։ Հիմա մենք դանցնենք այս գլուխին, առաջին գլուխին վերջին համարները, 20-րդ համարեն մինչև 20-րդ համարները, 20-րդ համարը։ Մենք կարիք ունենք հայտնության ճանաչելու Քրիստոսի կերակույն իշխանությունը դիեզերքի եւ եկեղեցի վրա, այս է մեր չորրորդ նյութը այս գլուխին մեջը։ Ուրեմն գարտանք այս համարները, 20-րդ համարներն սկսյալ, որ Քրիստոսում կործատրեց նրան մերելների միջից հարուցանելով եւ իր աջ կողմը նստեցրեց երկնավորներում ամեն իշխանությունից եւ բեդությունից եւ զորությունից եւ դերությունից վեր եւ ամեն անունից վեր, որ անվանվում է ոչ միայն աշխարհում, այլ հանդերձ յալում։ Եվ ամեն բան հնազանդեցրեց նրա ոտների տակ եւ նրան գլուխ դրեց եկեղեցուն բոլոր բաների վրա, որ է նրա մարմինը, այն լրումը, որ ամենի մեջ լրացնում է։ Դեր Հիսուս Քրիստոս Աստուծո բանը, որ Աստված էր սկիզբեն Աստուծո հետ էր, այն որու միջոցով ամեն բաները ստեղծվեցան, ժամանակին լրությամբ մարդացավ, մարմնացավ, Աստված մարդ դարձավ։ Իր մարդրացնամեն առաջ ինքը ուներ միայն մեկ բնություն, աստվածային բնություն։ Բայց երբ ինք մարդացավ, երկրորդ բնությունը ունեցավ, մարդկային բնություն։ Այն օրե սկսյալ եւ մինչև հավիտենականություն Հիսուս Քրիստոս ունի հիմա երկու բնություններ, 100% Աստված եւ 100% մարդ։ Երբ իր ծառայությունը այս երկրի վրա լրացավ, ինքը մահվա հանձնեց, մեր մեղքերը գրեց իր մարմինին վրա եւ խաչին վրա մեր դեղը մերավ, մեր փրկագործությունը լրիվ գերբով ըրավ։ Բայց երրորդ օրը Հիսուս Քրիստոս
մերելներեն հարություն արավ եւ 40 օր վերջը երկինքը համբարձավ։ Երբ Հիսուս մեռած էր, իրեն տաղեցին, գերեզման դրին, ժայռի մեջ բացված գերեզմանը, հոն բարգեցավ, մինչև գիրագի արավոտուն, Քրիստոսի մարմինը բաղ սարած գտնվեր անշարժ այն գերեզմանին մեջ, բայց գիրագի արավոտուն շատ գանուխ Հայր Աստծո զորությունը, հրաշալի զորությունը ներկործեց այն մեռած մարմինի մեջ եւ իրեն մերելներեն հարություն տվավ եւ ոչ թե հարություն տվավ իրեն համբարձուց երկինքին ամենաբարձր դիրքը եւ իր աջ կողմը նստեցուց եւ իրեն գոչեց դերդերանց տակավորած ամեն իշխանություններու վեր, ամեն բեդություններու վրա, բոլոր դիեզերքին իշխանություններուն ավելի բարձր դիրք տվավ իրեն։ Քրիստոսի բարձրակույն եւ լրիվ իշխանությունը ոսկարտացինք ամեն իշխանությունից, բեդությունից եւ զորությունից եւ դերությունից վեր անդեսանելի աշխարհի մեջ իշխանություններ կան, բեդություններ կան, զորություններ կան, սատանայական բեդություններ եւ իշխանություններ։ Բոլորը բարդվեցան խաչին վրա եւ բոլորին վրա Հայր Աստված Հիսուս Քրիստոս անոնց վեր նստեցուց իր աջ կողմը։ Այն իշխանությունը երկրի վրա, որ Ադամ մեղքին պատճառով գործընծուց, Հիսուս Քրիստոս վերանվաճեց եւ ինքը հաղթեց բոլոր մեղքը եւ բոլոր սատանայական ուժերը։ Ամեն անունից վեր այն դիտխոսը, այն անունը, որ Հայր Աստված տվավ իր որդուն, ավելի բարձր է ամեն անունները այս դիեսերքին մեջ, որ գոյություն ունի։ Չկա ուրիշ ավելի բարձր անուն, բարձր դիրք, քան թե անիգա որ Հայր Աստված իր որդուն տվավ։ Ոչ միայն այս աշխարհում, այլ հանդերձյալում, ուրեմն հավիտենականապես Հիսուս Քրիստոս ամեն բանի վեր է պարկլա Աստուծո։ Ամեն բան հնազանդեցրեց նրա ոտների տակ։ Ամեն բան եւ ամեն ինչ ենթակա է Հիսուսի իշխանության տակը։ Ինքն է որ թագավորներ գտնե եւ թագավորները դուրս գնե։ Ինք ունի ամեն իշխանություն բոլոր աշխարհի եւ դիեզերքի վրա։ Նա է թագավորների թագավորը եւ դերերի դերը պարկլա իր սուրբ անվան։ Բայց այս համարները նաև մեզի գծությունեն, որ Քրիստոսի կերակույն գործառույթը եկեղեցու գլուխ լինելն է եւ բոլոր բաների վրա նրան գլուխ դրեց եկեղեցուն։ Ասիկա կնշանակե, որ Հայր Աստված Քրիստոսին վերակրած բոլոր բաստոններից ամենակարևորը եկեղեցու գլուխ լինել
է, ինչ հիանալի։ Եկեղեցի պարը շատ կարևոր պարմն է այս եպեսացիս տուղթին մեջ։ 7 անգամ այս պարը գործածվի, եկեղեցի պարը այս տուղթին մեջ։ Բայց բոլոր համարները, այս տուղթին բոլոր գլուխները, բոլոր համարները եկեղեցին մասին գխոսի։ Եկեղեցի պարը հունարեն էկլեսիա պարն է և կազմված է երկու պարերը, էկ կնշանակե դուրս, կլեսիս գանչել, կնշանակե դուրս գանչել։ Մենք Քրիստոս մեզի գանչեց աշխարհեն և մեղքեն դուրս ելալ և այն գանչվածներեն ինքը կազմեց իր եկեղեցին։ Թարգմանությունը այս է դուրս գանչվածները, բայց իրական դեսիլքը եկեղեցին մասին, իրական հայտնությունը ըմբռնելու համար պետք ունենք հայտնության։ Ինչ է եկեղեցին։ Եկեղեցին նյութական շենք չէ, շատեր սխալ կխոսին, ոմանք կսեն, կարծենենք ուր գերտաս, եկեղեցի գերտամ։ Ոչ, սխալ է, մենք եկեղեցի չենք գերտար, մենք եկեղեցին ենք։ Եկեղեցի շենք չէ, ափսոս։ Եկեղեցին Աստծո ժողովուրդն է, Աստծո ընտանիքը, այն ընտանիքը, այն ժողովուրդը, որ ինքը երազեց աշխարհի ստեղծագործութենեն առաջ, փափաքեց բոլոր սրտով, իր սիրով նախասահմանեց մեզ, որ լանք իր եկեղեցի, իր սիրելի եկեղեցի, իր ընտանիքը։ Եվ այս տուղթը, եպեսացիս տուղթը ամենավորոշ և բաց կերպով մեզի կհայտնե լրիվ կերպով այս եկեղեցի իմաստը, խորհուրդը։ Այս վերջին համարը, առաջին գլուխի վերջին համարը երկու արտահայտություններ ունի եկեղեցի մասին։ Առաջինը, որ եկեղեցին Քրիստոսի մարմինն է։ Երկրորդ, որ եկեղեցին Քրիստոսի լրումն է։ Այն լրումը, որ ամենի մեջ լրացնում է։ Ինչ սքանչելի։ Եկեղեցին Հիսուս Քրիստոսի լրումն է։ Ուրեմն Հիսուս կփնագի Սուրբ Հոգի միջոցով և գլեցնե եկեղեցին։ Սուրբ Նոր Գեղարանի ամենակարևոր պատկերը, որ գործածե բացատրելու, վերաբերվելու եկեղեցի մասին, այս է մարմինը։ Եկեղեցին Քրիստոսի մարմինն է։ Քրիստոս այն մարմինին գլուխը։ Գլուխը մարմինը գդիրե, գիշխե։ Յուրաքանչյուր անդամ, մարմինի անդամ ենթակա է Քրիստոսի իշխանության։ Դեր Հիսուս իր եկեղեցին գխնամե և գսնուցե բոլոր անդամները, որոնք կպատկանին Քրիստոսի եկեղեցին, անոնք որ հավատքով Հիսուս Քրիստոսի
միացան, իրեն ընդունեցին իբր դեր, իբր գլուխ իրենց կյանքին, ենտագա են Քրիստոսի իշխանության, ենտագա են մարմինին գլուխին, անոնք կպատկանին Քրիստոսի եկեղեցին։ Աստծո խոսքը երբեք նյութական շենքիմը եկեղեցի չսեր, մենք ալ շիդակ խոսինք Աստծո խոսքին ամեմատ։ Եկեղեցին այն համայնքն է, բրգվածներուն համայնքը, Քրիստոսի աշակերտները, մարդ եւ գին, անոնք որ վերստին ծնունդ ունեցած են եւ Աստուծո կյանքը ունին իրենց մեջ։ Յուրաքանչյուր եկեղեցի անդամ Քրիստոսի հետ ունի գենտանի հարաբերություն, կյանք կստանա Քրիստոսեն։ Նույնպես ինչպես մարմինը անդամները գլուխեն գախյալ են, այսպես Հիսուս Քրիստոս Սուրբ Հոգին միջոցով իր մարմինին մեջը գպնագի եւ գուզե իր մարմինը իր ներգայությամբ լեցնել։ Այս է իր ծրագիրը, ամենուս իր լրության լրացումով լեցնե եւ այն չափով, որ Հիսուս Քրիստոս ավելի ճանչնանք Աստծո խոսքին միջոցով, եւ Սուրբ Հոգին հայտնության միջոցով, ուրեմն իր ներգայությունը ավելի բիդ աճի մեր մեջը եւ բիդի հայտնվի։ Պարկլա Աստուծո։ Եվ վերջանանք այս գլուխը ըսելով, որ Քրիստոս ունի միայն մեկ մարմին, մեկ եկեղեցի, շատ անդամներ, բայց մեկ եկեղեցի, մեկ մարմին, դարբեր բարգևներ, դարբեր սպասավորություններ, բայց բոլոր այն բարգևները եւ սպասավորությունները կպատկանին միայն իր մարմինին, որ միշտ մեկ է։ Աղոթենք եղբայրներ։ Ով մեր երկնային Հայր, քեզի փառք կուտանք, որ մեզ շնորհեցիր նույն զորությունը, որով քու որդիդ հարություն դվիր, նույն զորությունը, որ իր մեջ ներկործեց իրեն մերելներեն հարություն դվավ եւ երկինքը համբարձուց, նույն զորությունը, սկանչելի զորությունը մեր մեջը կգտնվի Սուրբ Հոգիով։ Շնորհակալ ենք ով Տեր, կհավատանք, շնորհակալ ենք այն շարժիչը, որ մեր մեջը տրած ես Սուրբ Հոգին եւ Սուրբ Հոգին միջոցով մենք գրնանք քու գամքդ գադարել, գրնանք հոգևոր կյանքը հաղթական գերբով ապրիլ, փառք լա քեզի ով Տեր, եւ մենք կմիանանք բոլոր մեր եղբայրներուն, բոլոր քու մարմինիդ անդամներուն եւ քեզի փառք կուտանք ով Տեր, որ քու զավակը, քու որդիդ Հիսուս Քրիստոսի միացուցիր եւ մեկ ըրիր մեզի Քրիստոսով եւ մեզի բարգեւեցիր այս սկանչելի շնորհքը, որ քու եկեղեցիդ լան քու ժողովուրդը, քու ընդրած ընտանիքը, փառք բադիվը քեզի լա հիմա եւ հավիդյանս ամեն։